Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ Մատենադարանի տնօրեն Արա Խզմալյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Խզմալյան հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպես եք գնահատում Մատենադարանի 25 թվականի գիտական արդյունքները։ Գիտեք, նախ իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև մեզ համար շատ կարևոր է հաշվետու լինել հանրությանը, մեր ազգային բարձրագույն արժեքում կատարվող աշխատանքների եւ բարեփոխումների մասին եւ այդ առումով գրեթե բոլոր ուղղություններով, թե գիտական, թե գիտատեխնիկական, թե ուրեմն տարբեր ծառայությունների առումով էական առաջընթացներ ունենք, այդ թվում ենթակառուցվածքների զարգացման առումով եւ իբրև գիտական կենտրոն, հայագիտական կենտրոն բնականաբար մեզ համար կարևորագույն հանգամանք է միջազգային վերադիրքավորումը։ Եվ այդ ուղղությամբ պիտի ասեմ, որ գրեթե 50%-ով մենք ավելացրել ենք մեր ներկայությունը, գիտական հոդվածների հրապարակումը միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում։ Շուրջ 4 տասնյակ գիտական հոդվածներ, բնականաբար դա աճ է զգալի նախորդ տարիների համեմատ, եւ պիտի ասեմ, որ այդտեղ էական տեղ են զբաղեցնում եվրոպական պարբերականները, բայց բնականաբար տպագրվում ենք նաև ռուսական խոշորագույն եւ կարևորագույն պարբերականներում եւ ուզում եմ ասել, որ այդ միջազգայնացման գործում չափազանց կարևոր նշանակություն ունի նաև մեր գիտնականների, գիտաշխատողների ներկայությունը միջազգային տարբեր հարթակներում եւ շուրջ 7 տասնյակ գիտաժողովների ենք մասնակցել 17 երկրներում կազմակերպվող։ Այսինքն այն, որ մեր ինքնությունը արտացոլող ժառանգությունը պետք է լայն միջազգային հնչեղություն ստանա եւ միջազգային իմաստավորում, մեր հիմնական ջանքերը ուղղվում են հենց մեր նյութը միջազգայնացնելուն, գիտական միջազգային շրջանառության մեջ դնելուն։ Ես ուզում եմ այստեղ առանձնացնել նաև մի պարբերական, որի խմբագիրը Մատենադարանի գիտնականներից, մեր հեղինակավոր գիտնականներից մեկն է, Արամ Թոփչյանը, սա ուրեմն Մատենադարանի միջազգային պարբերականն է, որը ուրեմն մեմասը, որը հրապարակում է Եվրոպայում, սա դարձյալ մեզ համար սկզբունքային էր, որ մեր կարևոր պարբերականները պետք է դրսում հրատարակվեն եւ մենք օգտագործենք այն խողովակները ճանաչման, ճանաչելիության բարձրացման, որ ունեն խոշորագույն եվրոպական հրատարակչությունները, իսկ ասեմ, որ Բրեպոլս հրատարակչությունը խոշորագույններից եւ հնագույններից է Եվրոպայում եւ արդեն սա երրորդ հատորն է, 4-րդ հատորից հետո նախատեսվում է, որ մենք կմտնենք, արդեն կդիրքավորվենք նաեւ միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններ։ Այս տարի կառավարությունը Մատենադարանին ընծայաբերել է Սարգիս շնորհալու մեծադիր Մագաղաթե Մատյանը։ Սա տեղի ունեցել Մատյանների տունդարձը Արշավի շրջանակում։ Ինչ նշանակություն ունի սա։ Սա ունի եւ կարևոր գիտական նշանակություն, որովհետև Սարգիս շնորհալու այս աշխատությունը բացառիկ աստվածաբանական կոթող է, մեր խոշորագույն աստվածաբաններից մեկի կոթողն է եւ մի ամբողջ ոդիսական կա կապված այս ձեռագիր Մատյանի հետ, թե ինչպես մենք գտանք, ինչպես հաջողվեց դա բերել Մատենադարան եւ պիտի ձեզ ասեմ, որ այստեղ մեծ դեր կատարեց այն հանգամանքը, որ այս մեծադիր ձեռագրի մեկ թերթը պահպանվում էր Մատենադարանում եւ մենք պատահաբար ենք ուղակի բացահայտել, որ թերթերից մեկը պահպանվում է Մատենադարանում եւ երբ ես դիմեցի կառավարություն շեշտեցի այս հանգամանքը եւ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել կառավարությանը, որ շատ արագ եւ օպերատիվ կերպով կազմակերպվեց ձեռքբերումը, իսկ ես ասեմ, որ սրանք փոքր գումար չէր այս ձեռագիրը եւ պահուստային ֆոնդից Մատենադարանին հատկացվեց 93 միլիոն դրամ չնախատեսված միջոց եւ այլևս այդ մեծագույն արժեքը, որը հատկապես ընդգծում է միջեկեղեցական հարաբերությունները, մեր եկեղեցու տեղն է իմաստավորում համաշխարհային եկեղեցու պատմության մեջ, այլևս դա հայ ժողովրդի սեփականությունն է եւ ես իմ ելույթում իսկ ընծայաբերումը կատարվեց Արամ Խաչատրյան համերգասրահում, կառավարության ղեկավարը անձամբ հանձնեց ձեռագիրը եւ այդ վերամիավորման մեկ թերթի եւ ձեռագրի ուրեմն վերամիավորման արարողությունը իմ կյանքում ամենաէմոցիոնալ պահերից մեկն է եւ իմ խոսքում նշեցի, որ սա նաեւ այն մասին է, որ եթե մեկ թերթի թիկունքում կանգնած է պետություն, 400 թերթը կգա եւ կմիանա այդ մեկ թերթին։ Սա շատ խորհրդանշական մի ակտ էր, մի արարողություն էր եւ հերթական անգամ պետության հանձնառությունն ու պատասխանատվությունը ընդգծող ակտ։ Եվ ես վերջերս ուրախացա, որ նաև Հայաստանի պատմության թանգարանն է կառավարության աջակցությամբ արժեքավոր մի նմուշ ձեռք բերում դարձյալ աճուրդներից մեկում, եվրոպական, եւ
հուսանք, որ շուտով դա կլինի Հայաստանում, այնպես որ այս մատյանների տունդարձը թող ընդլայնվի եւ դառնա առհասարակ մեր ինքնության մասնիկների, բեկորների տունդարձի միավորը։ Իդեպ այս արշավի շրջանակում միայն այս կարևոր արժեքն եք ստացել որպես Մատնադարանի ֆոնդի կարևորագույն մասնիկ, թե էլի արժեքավոր բաներ ստացել եք, որը համալրել է Մատենադարանի ֆոնդը, որոնք են եղել։ Ամեն տարի մենք կազմակերպում ենք 1 տարվա հավերժությունը, ցուցադրությունը, որտեղ յուրատեսակ հաշվետվություն է մեր ձեռքբերումները, համալուրները հանրությանը ներկայացնելու եւ պիտի նշեմ ուրախությամբ, որ մեզ է միացել նաեւ մասնավոր հատվածը, բանկային համակարգը, մասնավոր անձինք, նվիրատուներ եւ 25 թվականին մենք արդեն ձեռք ենք բերել 40 ձեռագրական միավոր եւ դրա մեջ կան նաեւ ամբողջական ձեռագրեր կամ մի փոքր հատված պատառիկներ, նաեւ օտարալեզու ձեռագրեր, որովհետեւ Մատենադարանը միայն հայերեն ձեռագրերի պահպանման եւ ուսումնասիրման կենտրոն չէ, եւ այս առումով մի բան թույլ տվեք ասել, որ մենք վերջերս բանակցել ենք Ալիֆ կազմակերպության հիմնադրամի հետ, արաբական ուրեմն հոգաբարձուներում արաբական երկրների ներկայացուցիչներ են եւ մեր հիմնավորումը հետեւյալն էր, որ հիմնական մեր ֆինանսական եւ մասնագիտական ռեսուրսները բնականաբար մենք դնում ենք հայերեն ձեռագրերի վերականգնման եւ հետազոտման վրա եւ կարիք ունենք մեր արաբատար հավաքածուների վերականգնման, որովհետեւ մենք նույն պատասխանատվությունն ենք կրում այլ մշակույթների եւ քաղաքակրթությունների հետքերի մասին համար, ինչ մեր արժեքների եւ պիտի ասեմ, որ միաձայն ընդունվել է այս առաջարկը եւ մենք այլևս հունվարից Մատենադարանում կունենանք նաեւ արաբատար ձեռագրերի հետազոտման եւ վերականգնման լաբորատորիա եւ սա մեզ հնարավորություն կտա նաեւ մեծացնելու մեր վերականգնողական ենթակառուցվածքները, զինանոցը, ինչպես նաեւ ընդլայնելու կադրերի այդ շրջանակ։ Դրան դեռ մանրամասն կանդրադառնանք, բայց մինչ դա միջազգային ու ներպետական գիտաժողովների ու աշխատաժողովների մասին խոսեք, ինչ է կարել անցնող տարում եւ ինչ արդյունքներ են դրանք գրանցել։ Ես ուզում եմ այդ կոնտեքստում անդրադառնալ հատկապես միջազգային հայագիտական կոնգրեսին, որը արդեն երկրորդ տարի կազմակերպվում է Մատենադարանում։ Մեր նպատակն է, որ այն զուտ նախադասությունը, ձևակերպումը, որ Մատենադարանը միջազգային կենտրոն է, այս սիմվոլիկ մոտեցումից մենք անցում կատարենք շատ ավելի գործնական դիրքի, գործնական կարգավիճակի եւ իսկապես դառնանք մի հարթակ, որտեղ մարդիկ հայագետները հանդիպում են, ներկայացնում են տարվա իրենց արված աշխատանքը, ինչպես նաև անելիքները, եւ այդ իմաստով մի քանի տասնյակ հայագետներ, օտարազգի հայագետներ, աշխարհի տարբեր առաջատար համալսարաններից, դա լինի Բոլոնիայի համալսարանը, Հարվարդի համալսարանը, եվրոպական տարբեր համալսարաններ, որտեղ կան հայագիտության պրոֆեսորներ եւ հայագիտական օղակներ, յուրաքանչյուր տարի հավաքվում են Մատենադարանում եւ 3 օր շարունակ մենք ներկայացնում ենք մեր անելիքները, աշխատանքները եւ գնալով ավելի ու ավելի գործնական եզր են գտնում միջազգային հայագիտության հետ։ Այստեղ ես ուզում եմ նաեւ առանձնացնել հիշողության կերպարանքները միջազգային սեմինարը, որը վերաբերում է գրավոր ժառանգության պահպանմանն ու վերականգնմանը եւ արդեն հաջորդ տարի 15 տարի շարունակ կլինի, ինչ Մատենադարանը հավաքում է դարձյալ աշխարհի խոշորագույն թանգարանների, գրադարանների, վերականգնողական կենտրոնների մասնագետներին եւ մենք դառնում ենք հարթակ միջազգային հանձնառություն մշակելու միջազգային գրավոր ժառանգության հանդեպ, բայց կարևոր մի բան ենք մենք սկսել անել, որ ամբողջությամբ մեր միջոցներով մենք հրավիրում ենք Մատենադարան մեր դրսի հոգևոր ձեռագրական կենտրոնների ներկայացուցիչներին եւ շուրջ 10 օր նրանք անցնում են վերապատրաստման դասընթացներ, որպեսզի կարողանան տեղում հետեւել, գրանցել եւ նկարագրել այն վնասվածքները, որոնք կրում են ձեռագրերը։ Իսկ հետագայում նրանց հետ համագործակցության եզրեր գտնում եք կամ գտել եք 25-ի ընթացքում։ Անպայման։ Հիմա մենք արդեն ապրիլ-մայիս ամիսներին կհրավիրենք դարձյալ մեր ուրեմն հայրենակիցներին, բայց նաև ասեմ, որ մենք ուզում ենք, որ Մատենադարանը այս առումով եւս դառնա միջազգային հանձնառություն ձևավորող մի կառույց եւ հրավիրելու ենք նաև կոնֆլիկտային կամ պոստկոնֆլիկտային երկրների մասնագետներին, որտեղ եվրոպացի մեր գործընկերները կվերապատրաստեն, կկատարելագործեն նրանց գիտելիքները եւ այնուհետեւ նրանք դրանք կարող են կիրառել այն վայրերում, որտեղ վտանգված է գրավոր ժառանգությունը։ Եվ սա ասեմ, որ սա Մատենադարանի փիլիսոփայությունից բխող նախաձեռնություն է, որովհետև մեր նախնիները ավետարաններին, մեր սուրբ քրիստոնեական բովանդակության գրերին զուգահեռ
նույն պատասխանատվությամբ պահպանել են, փրկել են Ղուրանները եւ այլ մշակույթների, քաղաքակրթությունների գրավոր հուշարձանները։ Սա նշանակում է, որ եթե մենք ուզում ենք, որ Մատենադարանը իր լիարժեք առաքելությունը միջազգային իրականացնի, մենք չենք կարող անտարբեր մնալ այլ պետությունների, այլ ժողովուրդների գրավոր ժառանգության վիճակի հանդեպ։ Դուք ձեռագրերից եք խոսում, բայց լինում են նաև մարդիկ, ովքեր իրենք են ձեռագրեր ունենում եւ այդ ձեռագրերը իրենց տանն են պահում։ Երբեմն էլ նաև լինում են դեպքեր, որ այդ ձեռագրերը կամ կորում են կամ ավելի վատ գողացվում են։ Այս դեպքում դուք ինչ կարող եք անել, որևէ կերպ գուցե հորդորեք այդ մարդկանց, որ ի պահ տան Մատենադարանին, հետո վերցնեն, որպեսզի գոնե այդ ձեռագրերը մնան, պահպանվեն։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, սա Մատենադարանի համար ամենազգայուն հարցն է, որովհետև իհարկե մենք գիտակցում ենք, որ այդ մատյանները հասել են մարդկանց սերնդեսերունդ, անցնելով բազմաթիվ փորձությունների մեջ, այդ մատյանների հետ կապված ընտանեկան պատմություններ կան, բայց հենց այն գաղափարից ինչքան ավելի թանկ է ձեռագիրը ընտանիքի համար, այնքան պատասխանատվությունը պիտի մեծ լինի այդ ձեռագրի հանդեպ։ Մենք անընդհատ խոսում ենք մեր հայրենակիցների հետ եւ կոչ ենք անում, եթե ոչ սեփականության իրավունքով, ապա գոնե ժամանակավոր պահպանության պայմանով դա տալ Մատենադարանին։ Վերջերս մեզ համար գոնե շատ ողբերգական մի բան տեղի ունեցավ եւ երբ Տափերական համայնքից գողացան ձեռագիր մատյան։ Եթե հիշողությունս չի դավաճանում 13-14-րդ դարի մի ձեռագիր, որ եթե մենք պայմանագրի հիման վրա այդ ձեռագիրը ընդունեինք Մատենադարանի պահոց, վերականգնեինք, համապատասխան ջերմախոնավային պայմանակարգով պահեինք, պահպանեինք եւ սեփականատերը որ պահին որ ուզենար, դա կլինի ամուսնական արարողություն, կնունք, մկրտություն եւ այլն, երբ ուզենա կարողանա այդ ձեռագիրը հետ վերցնել, սա կլինի ամենաճիշտ մոտեցումը եւ ես առիթը օգտագործելով նորից դիմում եմ մեր հայրենակիցներին եւ խնդրում եմ հանուն այդ արժեքի, հանուն հիշողության, հավերժության այդ ձեռագրերը իպա ժամանակավոր իպա հանձնեք Մատենադարանին, հանձնեք պրոֆեսիոնալ խնամքի։ Ինչն է բայց պատճառը, որ եթե մարդիկ ունենում են նույնիսկ նմանատիպ ձեռագրեր, չեն տալիս Մատենադարանին, գուցե վստահության խնդիր կա։ Եթե կա վստահության խնդիր, մենք հրավիրում ենք բոլորին Մատենադարան։ Մենք կազմակերպում ենք այդպիսի այցեր Մատենադարան։ Մենք հասկանում ենք, որ այդ վստահությունը պետք է նվաճել եւ դրա համար հրավիրում ենք, ցույց ենք տալիս վերականգնման բաժինները, ցույց ենք տալիս պահոցներն ու պայմանները, ցույց ենք տալիս շուրջօրյա տեսահսկման համակարգը եւ այլն։ Իդեպ ասեմ, խոսքը բերեց դրան, որ ասեմ, որ մենք մեր բարերարներից մեկի Արարատ բանկի աջակցությամբ ամբողջությամբ արդիականացրել ենք Մատենադարանի անվտանգային համակարգը։ Տեսախցիկները, մուտքերի մոտ հիմա դրվում են սկանավորման սարքեր, որովհետև մենք ապրում ենք այնպես, կարծես Աստծո պահած ժողովուրդ, Աստծո պահած կառույց լինենք, բայց աշխարհը բարդ է, աշխարհը լի է ռիսկերով եւ մարտահրավերներով, եւ մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք անվտանգային համակարգին։ Եվ արդեն 2026 թվականից մենք կունենանք մուտքերի այլ կարգավորումներ, ելքերի այլ կարգավորումներ, կունենանք նոր սերնդի համակարգ տեղադրված Մատենադարանում։ Ասեմ նաև, որ դարձյալ մեր գործընկերոջ, ասենք Fast Bank-ի աջակցությամբ մենք հիմա ամբողջ -1 հարկաբաժինը թանգարանի դարձնում ենք խանութ եւ սրճարան, մի բան, որ այսօրվա ժամանակակից աշխարհում անպատկերացնելի է թանգարանը առանց այդ ենթակառուցվածքների։ Այնպես որ 26 թվականը մեզ համար լինելու է այդ առումով նաև արդիականացման եւ ենթակառուցվածքների նորոգման։ Էլ ինչ նոր ենթակառուցվածքային միավորումներ են ձևավորվել Մատենադարանում կենսաքիմիական հետազոտությունների եւ թղթի արտադրամասի ուղղությամբ։ Անցյալ տարի կենսաքիմիական հետազոտությունների լաբորատորիան հիմնեցինք, որը էապես ընդլայնեց մեր համագործակցության հնարավորությունը աշխարհի խոշոր ավելի լաբորատորիաների հետ եւ մեր գիտելիքները մեր ձեռագրերի մասին։ Այս տարի բարեգործական միջոցներով հիմնեցինք ուրեմն Armenia Tree Project կազմակերպության միջոցով մենք հիմնեցինք թղթի լաբորատորիան, վերականգնողական թղթի լաբորատորիան, սա ինչով է կարևոր, որ մենք մեծ լոգիստիկ խնդիրներով էինք ճապոնական վերականգնողական թուղթ ձեռք բերում, եւ գիտեք, այս հարափոփող եւ անկայուն աշխարհում ցանկացած մի կոնֆլիկտային իրավիճակ խառնում է լոգիստիկ տրամաբանությունը, եւ դա էժան բան չէ, եւ մեր երիտասարդների
գյուտարարության արդյունքում մենք մեր թթազգի ծառատեսակներից այլևս ինքնուրույն մեր արտադրամասում ստանում ենք հայկական այլևս վերականգնողական թուղթ։ Եվ սա ինչով է կարևոր։ Տեսեք, մենք խոսում ենք, որ մենք կարիք ունենք մեր հոգևոր ձեռագրական կենտրոններին հասնելու այդ առումով։ Լինի Վիեննան, Վենետիկը, Զմարը, Երուսաղեմը, Անտիլիասը եւ այլն, մենք պիտի կարողանանք բավարար նյութ ունենալ, որ մատենադարանի պահոցներից զատ կարողանանք հոգ տանել եւ խնամել նաեւ դրսի հայկական ժառանգությունը։ Ես էլի եմ ասում, այն որ դա մեր սեփականությունը չէ, իրավական առումով, սա որևէ ձևով չի կաշկանդում մեզ բարոյական պատասխանատվություն կրել դրսի մեր հավաքածուների հանդեպ։ Իսկ կենսաքիմիական հետազոտությունների մասով արդեն էական բաներ ունենք, հետազոտական արդյունքներ ունենք, դրանք սնկաբանական հետազոտություններ են, թանաքների թթվային կոռոզիայի հետազոտություններն են եւ շատ մեծ տեղ է բացում նաեւ մեր մյուս հետազոտությունների համար, այն իմաստով, որ մենք միջնադարյան տարբեր տեքստերից դուրս ենք բերում այն բաղադրիչները, որոնցով առանց քիմիական միջամտության, զուտ բուսական ծագման, այսինքն ոչ ագրեսիվ ճանապարհով կարողանում ենք պայքարել սնկերի եւ տարբեր տեսակի վնասվածքների դեմ։ Եվ չգիտեմ, տեսել եք թե չէ, վերջերս մենք նույնիսկ մեր լիովին նոր վերաբրենդավորված արքայական էլեքսիրի շնորհանդեսը կազմակերպեցինք Մատենադարանում, որում օգտագործվում է շուրջ 54 բուսատեսակ։ Եվ դա նաև էապես ընդլայնում է մեր ձեռնարկատիրական գործունեության շրջանակները, մեծ պահանջարկ կա այդ ուրեմն մատենից խմիչքի հանդեպ, որը վաճառվում է միայն Մատենադարանում, եւ այդ միջոցները մատենից, անունը մատենից է, ես հուսով եմ հետագա մեր զրույցների ժամանակ կանդրադառնանք, արտակարգ նրբաճաշակ, ես ձեզ հրավիրում եմ Մատենադարան փորձելու, եւ գիտեք ձեռնարկատիրական ընդլայնվող գործունեությունը եւ ֆինանսական միջոցները ի վերջո նպաստում են նոր ձեռագրեր գնելուն, ձեռագրեր վերականգնելուն եւ ընդհանրապես Մատենադարանի կանոնադրությունը լիարժեք իրականացնելուն։ Սարքավորումների մասով էլ, պարոն Խզմալյան, դուք համալրումներ ունեք, մասնավորապես ինչ եք արել աուդիոգիդերի մասով։ Հիմա մենք ուրեմն այդ աուդիոգիդերը 2026-ից արդեն լիարժեք տեղադրված կունենանք մի քանի լեզուներով, որովհետև մենք ուզում ենք, որ մեր զբոսավարների ծառայությունը լինի այսպես շատ թանկ ծառայություն, այն իմաստով, որ եթե անհատական այցելություններ են, իսկ դուք գիտեք, որ գրավոր ժառանգության ցուցադրությունը ընկալելը ունի իր բարդությունները։ Մենք հիմա ներդնում ենք մի համակարգ, որտեղ անհատը առանց զբոսավարի ուղեկցության կարող է շրջել, ծանոթանալ, լսելով, դրան զուգահեռ եթե թույլ տաք նաև խոսեմ մի քանի այլ ծրագրերի մասին, որոնք թանգարանում պիտի իրականանան, մասնավորապես տեսողության խնդիրներ ունեցող անհատների համար ենք մենք նոր համակարգներ դնում, շոշափական պատկերներ, մանրանկարչական, դա ինձ համար ամենամեծ բարոյական նշանակությունն ունի Մատենադարանի համար, կոչվում է ամենքի Մատենադարանը, երբ մարդը շոշափական եղանակով տեսնում եւ լսում է մանրանկարի գույնը, պատկերը, կառուցվածքը եւ այլն։ Կարևորում եք էլի ներառական ծրագրերը։ Շատ եւ այդ ծրագիրը պիտի ընդլայնվի, այնուհետև մենք մոտ 1 տասնյակի հասնող կրթական ծրագրեր ունենք։ Շատ կարևոր է, որ մենք պատրաստենք վաղվա գրագետ այցելուին եւ օգնենք, որ երեխաները ճիշտ ընկալեն այդ ձեռագրական ժառանգությունը։ Եվ 2026-ից գործադրելու ենք մի կրթական ծրագիր, որը համարվելու է ավագ դպրոցներում աշակերտների ուրեմն դասը, այսինքն դիտվելու է իբրև առարկա, օրինակ Կիլիկյան թագավորության մասին, եթե պատմության մեջ պիտի անցնեն, հիմա կգան արդեն Մատենադարանում կյուրացնեն այդ դասը, տեսնելով նաև Կիլիկյան մանրանկարչությունը, Կիլիկյան ձեռագրերը ծանոթանալով Կիլիկյան թագավորության թագադրման ծիսական արարողություններին եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք պետք է ներողություն բոլոր դպրոցականները կլինի Երևանում, կլինեն մարզային։ Այո, պարզապես պիտի մենք կարողանանք, դուք գիտեք, որ մենք մի ցուցասրահ հրաժարվեցինք մի ցուցասրահից իբրև ցուցասրահի եւ հիմա դա դառնում է կրթամշակութային ծրագրերի սրահ, որտեղ այդ շքեղ կամարների, այդ արտակարգ միջավայրում տրամադրող եւ ներշնչող մեր երեխաները թե վարպետության դասերի, թե տեսական դասախոսությունների միջոցով մոտենալու են ձեռագրի ընկալման։ Դա արդեն առաջիկա տարիների համար եք նախատեսել, թե արդեն գործում է, 25-ից արդեն այդ մեր ունեցել եք այդ արդեն այցելություններ, թե դեռ ոչ։ Եվ գիտեք, եւ արձագանքը մենք չափում ենք նախ եւ առաջ օրեցօր աճող ցանկացողների աճող քանակով, ընդ որում շատ առանձգական դարձող տարիքային շրջանակով։
Մեզ մոտ այդ կրթական ծրագրերին չեն գալիս մասնակցելու միայն անչափահասները, աշակերտները, այլև մեծահասակները։ Մենք արդեն մոտենում ենք մի ծավալների, որ սկսում ենք երազել առանձին մի կրթական մասնաճյուղ ունենալու, կրթական շինություն ունենալու մասին։ Դա Աստված, որ դրան էլ կհասնենք։ Այնպես որ կրթական ծրագրերը մեզ համար ռազմավարական առաջնահերթություն են եւ մի բան էլ ասեմ, շատ կարեւոր մի բան, դարձյալ Մատենադարանի միջազգայնացման տեսակետից, դուք գիտեք, որ այս տարի մեր նախաձեռնությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն Մխիթար Գոշի գիրք դատաստանի աշխատությունը ընդգրկեց աշխարհի հիշողություն շտեմարան։ Եվ սա չափազանց կարևոր է, առավել եւս եթե նկատի ենք առնում այն փորձերը, որ փորձում են որոշ պետություններ իրականացնել Գոշի ժառանգության յուրացման տեսակետից, եւ մենք այս տարի եւ տեսեք առաջին հայացքից անսովոր բան եմ ասում, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հետ մեկտեղ, համատեղ, գլխավոր դատախազության հետ համատեղ միջազգային գիտաժողով կազմակերպեցինք Գոշին նվիրված եւ հրատարակեցինք ահա այս անգլերեն բրիլի եվրոպական շատ հայտնի հրատարակչության գիտական աշխատությունների հրատարակչության հետ վերահրատարակեցինք անգլերեն թարգմանությունը Գոշի դատաստանագրքի, սա եւս համարում եմ չափազանց կարևոր նախաձեռնություն կայց հիմնադրամի աջակցությամբ։ Այնուհետև միջազգայնացման առումով մենք ունենք նաև փայլուն քարտեզագրական ժառանգություն եւ այդ քարտեզագրական ժառանգության մեջ մեծ դեր ունի Ռուբեն Գալիչյանի նվիրած քարտեզների հավաքածուն եւ դարձյալ մենք անգլերենով հրատարակեցինք մի պատկերագիրք Մատենադարանի ձեռագրերում եւ արխիվներում պահպանվող քարտեզագրական ժառանգության մասին։ Սա վերջին հրատարակություններից մեկն է հայկական մանրանկարչության այս պատկերագիրքը անգլերենով եւ տեսեք մեզ համար շատ էական է որ մեր աշխատությունները հրատարակվեն օտարազգի գիտնականների ընդգրկմամբ օրինակ Գալչյանի այս գրքի առաջաբանը գրել է Թեո Վան Լինտը, որը Օքսֆորդի համալսարանի հայագետներից է, իսկ այստեղ այս առաջաբանը գրել է Հարվարդի համալսարանի հայագիտության պրոֆեսոր Տիկին Մարանչին, եւ սա նորից ու նորից մեծ ավելի լայն ասպարեզ է բացում մեր հրատարակչական արդյունքի եւ ընդհանրապես գիտական արդյունքի հանրայնացման ու միջազգայնացման տեսակետից։ Նաեւ Շուշկանի ցուցադրության մասին պիտի խոսեք, սրա մասին ինչ կարող եք ասել եւ դրա օրինակով գնահատեք ընդհանուր 25 թվականին ցուցադրությունների քանակը եւ նաեւ դրա նոր քաղաքականության արդյունքները։ Տեսեք, մենք խնդիր ունեինք այդ low season կոչված է, երբ տուրիստական ցածր հոսքեր են լինում, բնականաբար ամբողջ երկրում, միայն կառույցներում չէ, որևէ խթան գտնենք, որպեսզի այդ пассивությունը հաղթահարենք, եւ մենք հիմնեցինք Թակուցյալ Մատյաններ խորագրով ցուցադրությունների շարքը, որը սկսեցինք թերևս այսպես լեգենդար, ամենամեծ պահանջարկ ունեցող Մատյանով, Շուրիշկանի ավետարանով, եւ ուրեմն մարտ-ապրիլ ամիսներին մեկ ամսով մենք Շուրիշկանը դուրս բերեցինք եւ հանդիսավոր կերպով ներկայացրեցինք Մատենադարանում։ Այդ ճանապարհով 3 անգամ մենք գերազանցել ենք այն սովորական ցուցանիշը, որ լինում էր նախորդ տարիներին այդ շրջանի համար։ Մարդիկ ուղղակի ուխտագնացություն էին կազմակերպում, խմբերով, անհատներով, արտասահմանից, Հայաստանի տարբեր մարզերից հատուկ գալիս էին, որ հաղորդակցվեն այն ավետարանի հետ, որի հետ կապված են բազում հրաշապատումներ, որը ունի բուժական մեծ, ուրեմն, այսպես բովանդակություն հավատավորների համար եւ ընդհանրապես ասեմ, որ ունենք մի քաղաքականություն, այ նոր բացված ցուցադրությունը լուսաբեր պատկերներ, հրեշտակների մանրանկարչական հայտնությունը հրավիրում եմ իդեպ բոլորին Մատենադարան տեսնելու այդ ցուցադրությունը, այնտեղ գերազանց մասով ձեռագրերը ցուցադրվում են առաջին անգամ։ Մեր ցուցադրական քաղաքականությունն է Գանձարանը բացել բուն սեփականատիրոջ առջև հայ հասարակության, հայ ժողովրդի առջև։ Մենք ամենաարժեքավոր, ամենամեծ արժեք ձեռագրերն ենք դուրս բերում եւ ներկայացնում մեր ցուցադրությունների ընթացքում։ 2025-ը ամփոփում ենք շուրջ 10 ցուցադրությամբ, որոնցից 5-ը խոշոր, այսպես շատ հագեցած ցուցադրություններ էին, մյուս 5-ը առավել թեմատիկ, ժամանակավոր, կարճաժամկետ ցուցադրություններ էին, բայց պիտի փաստեմ, որ ցուցադրությունների ծավալը նույնպես աննախադեպ ակտիվություն է գրանցում։ Ամփոփելով զրույցը 26-ի համար ինչ ցուցադրություններ եք դուք նախատեսում։ Նույնքան կարևոր ոնց ունեցել եք 25-ին։ Շնորհակալ եմ։
Չեք պատկերացնի այն թեմատիկ առատությունը, որ դրված է մեր սեղանին ցուցադրությունների առումով։ Մատենադարանի հետաքրքրությունը այս իմաստով չի սպառվում եւ մի ձեռագիրը կարող է տարբեր թեմաների մեջ տարբեր կերպ երևալ։ Հիմա առաջիկա ցուցադրություններից մեկը կլինի մեր զրույցի ժամանակ ես նշեցի, որ մենք խնդիր ունենք ցույց տալու Մատենադարանի գանձարանը իր ամբողջ գունապնակով, որ սա միայն ձեռագրեր չեն։ Այստեղ կան լուսանկարչական հավաքածուներ, բացառիկ կարևորության հավաքածուներ։ Եվ Մատենադարանն ունի նաև գեղանկարչական հավաքածու, որի մասին շատ քչերը գիտեն։ Եվ առաջիկա ցուցադրություններից մեկը կլինի Մատենադարանում պահվող գեղանկարչական աշխատանքների ցուցադրությունը, համադրված ինչ ձեռագրական նմուշների հետ։ Մտքերը շատ են, չեմ ուզում հիմա բոլոր այսպես անակնկալները ներկայացնել, բայց ենթադրում եմ, որ եթե ոչ ավելի, ապա այս չափով ցուցադրություններ մենք ունենալու ենք 2026-ին։ Շնորհակալ եմ։ Մի ցուցադրություն էլ մարտ ամսին լինելու է, ներողություն եմ խնդրում, մարտ ամսին լինելու է Մադրիդի ազգային գրադարանում, էլի բացառիկ մի ցուցադրություն, շուրջ 15 ձեռագիր մատյան պիտի ներկայացվի, իսկ հիշում եք, որ նախորդ տարի էլ մենք ներկայացել ենք Դոժերի պալատում Վենետիկում, այսինքն արտաքին ներկայացվածությունը նույնպես մեր ռազմավարական առաջնահերթությունն է։ Շնորհակալ եմ, պարոն Խզմալյան, զրույցի համար։ Զրուցակիցս Մատենադարանի տնօրեն Արա Խզմալյանն էր։ Կհանդիպենք։